Երևանի քաղաքապետարանը բնակելի և հասարակական կառուցապատման համար հայտարարում է բնակավայրերի նպատակային նշանակության համայնքային սեփականություն համարվող հողամասերի դասական աճուրդ, թվով 70 կտոր հողամասեր նորնոր վարչական շրջանի սահմաններում Գյուրջյան փողոցին հարող տարածքում, թվով 15 կտոր հողամասեր Շենգավիթ վարչական շրջանի սահմաններում Արտաշատի խճուղում հարող տարածքում, թվով 60 կտոր հողամասեր Աչափնյակ վարչական շրջանի սահմաններում Աշտարակի խճուղում հարող տարածքում, Վահագնի թաղամասի մոտ, թվով 35 կտոր հողամասեր Ավան վարչական Շրջանի սահմաններում, Սաֆարյան փողոցին հարող տարածքում, Բագրևանդ թաղամասի մոտ, աճուրդին մասնակցել ցանկացող անձինք, աճուրդի կազմակերպման և անցկացման ընթացակարգին կարող են ծանոթանալ Երևանի քաղաքապետարանի անցագրային սենյակում, Արգիշտի 1, առաջին հարկ, մուտքն աշտարակի կողմից։ Աճուրդով օտարվող հողամասերի վերաբերյալ հրապարակային ծանոթման մանրամասն տվյալները տեղադրված են Երևանի քաղաքապետարանի պաշտոնական կայքում www.yerevan.am։ Մանրամասների համար զանգահարել 51 41 73 հեռախոսահամարով։ Երևանի քաղաքապետարան։